Վերջերս մեր բոլորի վճարած հարկերի հաշվին Երևանից հատուկ պատվիրակություն է մեկնել Բաքու՝ բարի դրացիական հարաբերություններ հաստատելու մեր թշնամի երկրի հետ։ Ձեր կարծիքով այդ Բաքու մեկնած մարդիկ ունեն բարոյական իրավունք խոսելու բոլորիս անունից։ Այդ Բաքու երթողները ծախված անձնավորություն են։ Այդ մարդիկ որ կերթան Բաքու, Նիկոլը չի տվել փող։ Նիկոլը ասել է՝ գնացեք, լավն է, վատն է, իմ հանդեպ խոսացեք, բայց այս մարդիկ փողն առեք խոսան, բայց փողի համար իրանց հայրենիքը կդավաճանեն։ Նրանք բարոյական չեն, որ ունենան այդ բարոյական իրավունքը։ Իրանք, ես չեմ պատկերացնի, թե ինչ աստիճան թուրքամետ են, որ գնացել են իրենց որդիներին սպանողների հետ ինչ պայմանագիր կկնքեն, իրանք էլ չգիտեն։ Դիք պարզապես իրանք կհաճոյանան Փաշինյանին, որ իրանց աթոռը պահեն, իրանց կաշին փրկեն։ Ես չգիտեմ, ոնց երթալը, որպես ինչ Ադրբեջանի հետ մեղմացնենք մեր բաները, չէ։ Ադրբեջանի մեղմացնել չկա, Ադրբեջանին զինված ունենք ուժեղ, մեկ էլ ՄԱԿ-ի ասամբլեայում որ ելավ ելույթ ունեցավ Փաշինյանը։ Ինքը ինչ խոսաց, Ալիևը խոսաց այն բաներն, որ մենք պիտի խոսանք։ Գիտես որ մենք չենք խոսած, հարձակվել են, խփել են, այսպես են եղել, մենք էլ ստիպված մեր ելնենք մոտի մեր տարածքների հետ բերենք։ Ես չգիտեմ, դուրս բան չեմ պատմի։ Իրավունք չունեն, քանի որ իրենք Բաքվում են, ինչ իրավունք ունեն Հայաստանի այդ անունից խոսել։ Եթե ես նայում եմ այն պատվիրակության կազմում ովքեր են ու մեր հարկերի հաշվին ովքեր են մեկնել Բաքու, ինչի մասին է խոսքը։ Նախ, ոնց կարող են թշնամու հետ խոսել լավ նոտայից, լավ տողերից։